35 հնգամյա որսորդ Արմանը Կովկասյան ընձառյուծի հետ արտակարգ հանդիպումից հետո մանրամասներ է պատմել։ Լինելով փորձառու որսորդ, նա արագ կողմնորոշվել, ինքնապաշտպանվել է բռունցքը կենթանու բերանը մցնելով, պայքարել մոտ 5 րոպե, որից հետո կենթանին թողել, հեռացել է։ Արման Գաբրիելյանը Ենոքավանի անտառեր գնացել իր կենթանիներին հաշվելու համար, սակայն կարմիր գրքում գրանցված կատվազգին հարձակվել է նրա վրա, որից հետո որսորդը բազմաթիվ խորվերքերով տեղափոխվել է Իջևանի բժշկական կենտրոն։ Ենոքավան են գործուղվել շրջակա միջավայրի նախարարության աշխատակիցները, հանդիպել են տուժողի հետ։ Շրջակա միջավայրի նախարարության մասնագետների համար այդ տարածքում Կովկասյան ընձայռոցի գոյությունը անակնկալ էր։ Զարմանալի է, որտեղ այդ տարածքը շրջանում 10 տարիներով չի եղել Կովկասյան ընձայռոց, ըստ նկարագրացի եւ ըստ մեր մասնագետների, այո, դա եղել է Կովկասյան ընձայռոց։ Հիմա տարածքում ֆոտոթակարդներ են դրվում, սովորաբար ընձայռոցը մարդու վրա չի արձակվում, ասում է նախարարը։ Դա կամ որջի մոտ կարող է լինի, կամ իր սնվելու ժամանակ կարող է լինել, կամ որևէ այլ խնդիր կարող է լինել, որովհետեւ Կովկասյան ընձայռոցը մարդու վրա սովորաբար չի արձակվում։ Էրիկ Գրիգորյանը ուշագրավ դեպքի մասին պատմել է Հայաստանում կլիմայի փոփոխության ազդեցության մեղմումն անտառային և դաշտային հրդեհների կառավարման ներուժի զարգացման միջոցով ծրագիրը ներկայացնելուց հետո։ Ռուսաստանի կողմից ֆինանսավորվող այս ծրագրով շրջակա միջավայրի նախարարությանն է հանձնվելու հրշեջ սարքավորումներով զինված 3 մեքենա։ Բան կա է, որ ասում էր՝ լավը վերցրեցիր, վադը տվեցիր, քանի որ ծրագրի հիմնականում ձեր է դեկատարում, այդ լավ բաները մեջ տանում եք դուք, ընդդիմանում եզ եք տալիս, արի պայմանավորվել ենք այստեղ, որ մեքենաները պետք է հալալ տիսեք, եթե հալալ չտիսեք, լավ չի լինի, որովհետև այդ երկու մենք չենք հանգցնել, որովհետև շատ տեղերում բնապահպանության նախարարությունները մեր սերվերներում անդառը հանգցնելու համար այնին փող են տալիս, մեր մոտ չենք ուզում փող, մենք ուզում ենք, որ հալալ տիսենք, էլ է սեղածը։ Ֆելիքս Ցոլակյանն էլ սրտնեղելու տեղ չունի, իր գլխավորած ու շրջակա միջավայրի նախարարություններին տրամադրված 360 հրշեջի համազգեստը հալալ կիսելու են։ Նախաձեռնությունը իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համատեղ։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։